Ողջույն բոլորին, ձեզ հետ Արմինեն Նահապետյանն է, աստղաբան եւ էզոտերիկ։ Այսօր ուզում եմ անդրադառնալ Սատուրնին։ Ընդհանրապես Սատուրնի մասին տարբեր կարծիքներ կան եւ ուզում եմ անպայման խոսել այդ մասին, եւ աստղագիտորեն եւ աստղաբանորեն, որպեսզի ձեզ համար ինչ-որ չափով պարզ լինի, թե ինքը ինչպիսի մոլորակ է։ Ես հիմա իր մասին տեղեկատվությունները կասեմ, բայց այստեղ այն ինչ որ ինքն է անում, ես դա չեմ կարողանա ամբողջը ձեզ ներկայացնել, որովհետև բավականին շատ է իր ուղղությունները, այն ինչ որ նա տալիս է մարդկանց կամ սահմանափակում է կամ խնդիրներ է ստեղծում։ 1-2 բառով հիմա կանրադառնամ եւ կանցնենք արդեն իր մասին թեմաներին։ Սատուրնը դա լրջությունն է, արգելափակումը, միայնությունը, կարգ ու կանոնը, պարտականությունը, կարգապահությունը, դեպրեսիան, օրենքը, ճիշտը եւ սխալը, դատողությունը, նաեւ այնպիսի ելք չունենալու զգացումը։ Այս թեման դուք կարող եք դա այնտեղ աման լվանալ, տուն մաքրել, սպորտի գնալ եւ լսել։ Պարզապես սա ձեզ համար օրինակ է եւ ձեզ համար տեղեկատվություն է, որպեսզի դուք ավելի լավ հասկանաք աստղաբանությունը, ավելի լավ հասկանաք Սատուրնի այս կամ այն վիճակը, երբ որ մտնում է ձեր այս կամ այն տուն։ Եվ եթե դուք անգամ չգիտեք ձեր ծննդյան ժամը, ըստ իմ ասացի, դուք արդեն կհասկանաք, որ այո, այս ոլորտում իշխում է նա եւ դրա համար ինձ մոտ այսպես դժվարություններ է ստեղծում։ Ոմանց մոտ դա կարող է լինել 2 տարի, ոմանց մոտ 5 անգամ 6 տարի, որովհետև այդ տունը այնքան մեծ կարող է լինել։ Եվ օրինակ 4-5 տարի ձեզ տանջի, ֆինանսապես, հարաբերություններում եւ այլն, շատ հարցեր կան։ Նա նաեւ օտարացումն է, Սատուրնը, կորուստը, ձախողումը, պարտությունը, այդ ամենը Սատուրնն է եւ ասում եմ իր մասին այնքան բան կարող եմ խոսել, որ այսօր միայն տեսանյութը կարող է լինել հենց իր մասին, թե ինքը ինչեր է անում, բայց դե հարկավոր չէ այդքան երկար ծավալվել։ Ինչ որ չափով նաեւ կանխատեսումների ժամանակ մենք ասում ենք այդ մասին։ Եվ ուզում եմ նաեւ նշել, որ հուլիսի վերջ նա լինելու է հետադարձ, ինչ որ մեկի համար լավ է, ինչ որ մեկի համար իհարկե վատ։ Դե արդեն շարունակենք եւ տեսնենք ինչ նշանակություն ունի Սատուրնը եւ աստղաբանության մեջ եւ աստղագիտության մեջ։ Աստղաբանության մեջ Սատուրնը այնքան էլ լավ համբավ չունի եւ դրա պատճառը հասկանալի է։ Այն համարվում է ամենադժվար ազդեցություն ունեցող մոլորակը եւ կապված է տարբեր դժվարությունների, փորձությունների եւ կյանքի խոչընդոտների հետ։ Հին ժամանակներում Սատուրնը համարվում էր այն վերջին մոլորակը, որտեղ ինքը շատ փոքր է եւ ամենավերջինն է, որը հնարավոր է տեսնել անզեն աչքով։ Այն կարծես սահման էր դնում տեսանելի տիեզերքի եւ 7 շարժվող երկնային մարմինների աշխարհի միջև։ Սատուրնը նաեւ միակ մոլորակն է, որը երբեք չի անցնում սահմաններից դուրս։ Այն դուրս չի գալիս արեգակի ուղու սահմաններից, երկրից, որ դիտում եք, հյուսիսային եւ հարավային 23 աստիճան 27 րոպե այդ սահմանից նա երբեք դուրս չի գալիս։ Այդ պատճառով Սատուրնի շատ իմաստ կապված են տարբեր տեսակի սահմանների հետ, այն բանի հետ, ինչը բաժանվում է մի քանի մասերի, կամ բաժանում է մեկը մյուսից։ Սահման է հիմա ինչ-որ։ Սեղանի սահմանը, եզրը եւ այլն։ Օրինակ Սատուրնը կարող է ներկայացնել շենք կամ տուն, որն ունի 4 պատ եւ տանիք։ Դրանք սահման են ստեղծում արտաքին աշխարհի եւ ներսի տարածքի միջեւ։ Սատուրնը կարող է նաեւ ներկայացնել ժամանակը, որը բաժանում է անցյալը, ներկան եւ ապագան։ Սատուրնը կապված է նաև բոլոր տեսակի կանոնների եւ օրենքների հետ, լինի դա շախմատի կանոններ, քաղաքի օրենքներ, պետական որոշումներ կամ հասարակական նորմեր, որոնց միջոցով մարդիկ շփվում եւ ապրում են միմյանց հետ, ոնց որ ասում է, դու իմ սահմանը մի անցի, սա իմ սահմանը մի մտի իմ կյանք, օրինակ։
Այս կանոնները ցույց են տալիս, թե որն է ընդունելի եւ որն անընդունելի վարք։ Նրանք ստեղծում են մի կառուցվածք, որը օգնում է մեզ կարգավորել մեր կյանքը, պատասխանատվություն կրել եւ ճիշտ ձևով հարաբերություններ կառուցել հասարակության մեջ։ Իհարկե չանցնելով բոլորի սահմանները, չէ՞, մենք բոլորին չենք գնում ասում, ինչ կա տանդ մեջ, ինչով եք զբաղվում եւ այլն։ Ճանապարհային կանոնները դա ապահովում են, որ մենք կարողանանք անվտանգ վարել մեքենաները, երթևեկության մեջ։ Առևտրի եւ բիզնեսի կանոնները կարգավորում են, թե ինչպես ենք մենք գնում սնունդ եւ անհրաժեշտ իրեր, ինչպես են աշխատում ֆինանսական շուկաները եւ այլն։ Տարբեր հասարակական կանոններ որոշում են, թե տարբեր իրավիճակներում ինչպես պետք է մեզ պահենք։ Օրինակ, հանդիպման, ժամադրության ժամանակ վարքի կանոնները կարող են իհարկե շատ տարբեր լինել աշխատանքի վայրում մեր պահվածքի կանոններից, բնականաբար։ Այդ ամենը Սատուրնն է։ Երբ այդ կանոնները խառնվում են կամ խախտվում են, հաճախ հենց այդ ժամանակ էլ առաջանում են խնդիրներ։ Սատուրնը չի սիրում, երբ մարդիկ խախտում են սահմանված կարգն ու կանոնները։ Սատուրնը նաև կապված է մահվան գաղափարի հետ։ Սա նույնպես սահման է, մեր կյանքի եւ մահկանացու լինելու սահմանը։ Սատուրնը ներկայացնում է նաև հիվանդությունն ու կորուստը, քանի որ դրանք կապված են սահմանափակումների հետ, մեր առողջության սահմանների եւ ֆիզիկական մարմնի հնարավորությունների սահմանների։ Սատուրնի հիմնական աստղագիտական նշանակությունները դա սահմաններն է, կառուցվածքը եւ կարգը, կանոնները, ժամանակը, սահմանափակումները, մահը, հիվանդությունը, վախը, դժվարությունները եւ փորձությունները, նաեւ հոռետեսությունը, բացասական մտածելու միտումը։ Մարդը բացասական է մտածում, դա նույնպես Սատուրնն է։ Որ ասում ենք չարը մտել է մեջը, նաեւ Սատուրնն է մտել, չի բացառվում։ Սատուրնը համարվում է ամենադժվար ազդեցություն ունեցող մոլորակը, իսկ Յուպիտերը ամենաբարենպաստ ազդեցություն ունեցող մոլորակը։ Այդ պատճառով հենց նրանց նշանակությունների մեջ կա հակադրություն։ Նրանք կարծես իրար հակառակ կողմեր են ներկայացնում եւ նրանց իմաստները հաճախ բաժանվում են երկու հակադիր բևեռների։ Սատուրնը կառավարում է աճախջուրին եւ ջրհոսի նշանները։ Երբ արեգակը արևը գտնվում է այս նշաններում, հյուսիսային կիսագնդում լինում է տարվա ամենացուրտ շրջանը, ձմռանը։ Սա համապատասխանում է Սատուրնի բնույթին, քանի որ այն արեգակից ամենահեռու մոլորակն է եւ գտնվում է ջերմությունից ու լույսից ամենահեռու դիրքում։ Այդ պատճառով Սատուրնը կապված է ցրտի, մթության եւ խստության հետ։ Սատուրնը իր ուժեղ դիրքում իհարկե գտնվում է կշեռքում, երբ որ նա գտնվում է կշեռք նշանում, ապա այնտեղ ինքը իր հիանալի է իրեն զգում։ Հիանալի։ Համար նաև կարող է այնտեղ ավելի լավ բաներ տալ մեզ։ Կշեռքը հենց կապված է օրենքի, կարգուկանոնի, հավասարակշռության, արդարության եւ հավասարության հետ։ Այս ամենը կապված է կանոնների, օրենքների եւ դրանց ճիշտ կիրառման հետ։ Քանի որ Սատուրնը խորհրդանշում է բոլոր տեսակի կանոններն ու սահմանները, բնական է, որ այն իրեն լավագույնն է դրսևորելու հենց այդ տանը, բնական է, ինքը իր տանն է, օրենքի տանը, կարգ ու կանոնի տանը, որը որ ստեղծում է հենց կշեռքը։ Աստղագիտության մեջ Սատուրնը հայտնի է իր գեղեցիկ օղակներով, իր շուրջը որ պտտվում է։ Դրանք շատ լավ պատկերավոր օղակ են, եւ նրանք սահմաններ են, սահման է նշանակում, կառուցվածք եւ սահմանափակում։ Որոշ այլ մոլորակներ նույնպես ունեն այդ օղակներից, մենք տեսնում ենք Յուպիտերը, Ուրանը, Նեպտունը, բայց Սատուրնի հսկայական եւ այդ գունավոր օղակները շատ ավելի տեսանելի են ու առանձնահատուկ, քան մյուս մոլորակներն են։ Ընդհանրապես աստղագետները կարծում են, որ Սատուրնի այդ օղակները առաջացել են նախկին արբանյակներից։ Կլանել է իրեն, որ չափազանց շատ մոտ են պտտվել Սատուրնին եւ այդպես կլանել է Սատուրնը։ Ժամանակի ընթացքում Սատուրնի այդ ուժեղ ձգողականությունը կլանել է նրանց
եւ այդպես ոնց որ սառցե մասնիկներ են ստեղծել իր շուրջը։ Հետաքրքիր է, որ դիցաբանության մեջ Կրոնոսը, այսինքն Սատուրնը, դա հունական անվանումը, կուլ էր տալիս իր երեխաներին, որպեսզի նրանք երբեք չկարողանան վերցնել իր իշխանությունը։ Նման պատկեր կարելի է տեսնել նաև մոլորակների մեջ։ Սատուրնը շրջապատված է օղակներով, որոնք կարծես նրա նախկին արբանյակների մնացորդներն են։ Նրանք կարելի է խորհրդանշականորեն դիտել որպես նրա երեխաները, որոնք շատ մոտենալով մոլորակին դարձան վտանգ իր համար եւ արդյունքում ոչնչացվեցին Սատուրնի կողմից։ Դե ամեն մի մոլորակ իր պատմությունն ունի եւ բնական է։ Սատուրնի ամենահետաքրքիր աստղագիտական առանձնահատկություններից մեկը նա է, որ մոլորակի ներսում լիքը ադամանդներ են տեղում։ Գիտնականների հաշվարկով Սատուրնի ներսում ցանկացած պահի մոտ 10 միլիոն տոննա ադամանդ է կարկուտ է տեղում։ Նրանք կարող են լինել շատ փոքր ադամանդե, փոշու մասնիկներից մինչև 10 սանտիմետր չափ ունեցող ադամանդե կտորներ, բայց ցավոք մարդիկ չեն կարողանա գնալ եւ վերցնել այդ ադամանդները։ Սատուրնը գազային հսկա մոլորակ է, որտեղ ուժեղ կայծակային փոթորիկներ են տեղի ունենում։ Այդ կայծակները մեթան գազը վերածում են ածխածնային մասնիկների, որոնք ներքև են ընկնում եւ մոլորակի հսկայական ճնշման տակ վերածվում են գրաֆիտի։ Գրաֆիտը շարունակում է շարժվել դեպի մոլորակի կենտրոն, որտեղ ճնշումն ավելի է մեծանում։ Այդ ճնշման ազդեցությամբ այն վերածվում է ամուր ադամանդների, իսկ հետո հեղուկ ադամանդե անձրև։ Վերջում այդ ադամանդները հասնում են հեղուկ ջրածնի հսկայական օվկիանոսին, որը ըստ գիտնականների գտնվում են Սատուրնի հենց միջուկի շրջանում։ Ադամանդե անձրևը շատ գեղեցիկ խորհրդանիշ է Սատուրնի աստղագիտական իմաստի համար, հատկապես մարդու կյանքի այն փուլում, որը կոչվում է Սատուրնի վերադարձ։ Սատուրնը մարդու վրա ստեղծում է մեծ ճնշում եւ ծանրություն, այն սահմանափակում է մեզ, ստիպում է ավելի կարգապահ դառնալ, պատասխանատվություն վերցնել եւ փոխվել դժվարությունների միջոցով։ Մինչև դժվարություն չի տալիս, հետո մենք չենք կարողանում օգտվել իր ադամանդներից։ Հավատացեք, որ Սատուրնի յուրաքանչյուր դժվարությունից հետո մարդը ստանում է այդ հսկա ադամանդները։ Իրոք։ Եթե յուրաքանչյուր բան կարողանում է մարդը հաղթահարել այդ փորձությունները եւ դժվար իրավիճակներում պահել ուժն ու արժանապատվությունը, ապա նա կարծես վերածնվում է փայլուն ադամանդի։ Եվ այստեղ յուրաքանչյուր ոլորտ նա կարող է լինել հարաբերություններ, գումար, դուք ինքներդ, չնայած երբ որ լինում է ձեր առաջին տանը, նա ձեզ նիհարացնում է, փոքրացնում է, սահմանափակում է, ձեզ էլ է սահմանափակում։ Երկրորդ տանը սահմանափակում է ձեր գումարները, ես այդ մասին արդեն խոսել եմ իր վատ պահերի մասին, բայց երբ որ դուք կարողանում եք արժանապատվորեն դուրս գալ դրանից, դե ոչինչ հիմա այսօր 1000 դրամ ունեի, այսօր 1000 դրամով յոլա գնացի։ Եվ նա ձեզ իրոք դարձնում է ադամանդ, նա ձեզ կարող է այնքան գումար տալ, որ դուք զարմանաք, որ այդքան տառապում եք ու չգիտեք ինչու, ու հենց դա Սատուրնն է։ Եվ իհարկե այստեղ չեմ ուզում սա ասել, թեթև չլավ չասեմ, սա աստղաբանական է, չեմ ուզում այս մասին խոսել, սա մենք դիտարկում ենք, երբ որ նայում ենք քաղաքական քարտեզը, այն ես չեմ ուզում դասեր տամ, իհարկե կներեք, մենք այս թեման անցնում ենք, որ վերաբերվում է քաղաքական թեմային, այսինքն քաղաքական աստղաբանությանը։ Եվ ուզում եմ նաև մեջբերել մեկ աստղագետի խոսքը։ Սատուրնը սահմանային մոլորակ է, որը գտնվում է ժամանակի եւ հավերժության, անշարժության եւ շարժման սահմանակագծին։ Սատուրնի հետ կապված են սահմանները, պատերը, կառուցվածքները, եզրերը, տարաները, պաշտպանվող շերտեր, օրինակ մարդու մաշկը։ Քանի որ Սատուրնը գտնվում է հավերժության սահմանին, այն նաև հանդիսանում է երկնային հավերժական օրենքների եւ կարգի փոխանցողը դեպի փոփոխվողը, դեպի նյութական աշխարհը։
Սա Սատուրնն է, որպես դատողություն, որը կապված է ժամանակակից կարմայի գաղափարի հետ։ Մենք շատ ենք խոսում, որ Սատուրնը դա կարմայի մոլորակն է։ Բայց Սատուրնը նաև իմաստություն է, որովհետև այն տալիս է այդ օրենքը հասկանալու եւ ճանաչելու գիտելիք։ Երբ միավորում ենք օրենքը եւ տարիքը, ստանում ենք կյանքի տարիներից ծնված իմաստություն։ Նոման են չի ասում 30 տարեկանից հետո է մարդը մի փոքր ավելի իմաստուն լինում ավելի տարիքով, որտեվ Սատուրնի ցիկլը հենց 29.5 տարի է, 30 տարի այդպես։ Սատուրնը լինելով ամենահեռավոր մոլորակը շատ կապված է ամբողջական փուլերի եւ ցիկլերի հետ։ Այն ներկայացնում է այն իմաստությունը, որը գալիս է կյանքի ամբողջ ընթացքը հասկանալուց։ Մարդիկ տարիների ընթացքում իմաստուն են դառնում, չէ՞, բայց ոչ բոլորն են, բնական է, որ դառնում իմաստուն, որտեղ իրենք սխալ են ապրել եւ միշտ տառապում են Սատուրնից, միշտ օրենքներին են դեմ գնացել, չեն ուզեցել փոխվել, պատասխանատվության զգացում չունեն, կարգ ու կանոնը չգիտեն ինչ է, եւ տանը, եւ դրսում, եւ մարդկանց հետ շփվելուն։ Կան չէ մարդիկ, որ ովքեր իրոք մտնում են քո անձնական տարածքը եւ շատ այդպես ոնց որ այդպես է պետքա լիներ։ Եվ նման շատ այլ մարդիկ, ովքեր որ սահմանը անցնում են քո, դա խախտում են Սատուրնի օրենքը եւ դրա համար կարող են պատժվել եւ իրենք չեն դաս քաղում դրանից, դրա համար յուրաքանչյուր 3 տարին մեկ փոխելով իր նշանը, փոխելով իրենց մոտ այդ տունը, որտեղ որ գտնվում է, եւս էլի խնդիրներ են ստեղծում, հետո եւս էլի խնդիրներ են ստեղծում, հետո մարդը չի գիտակցում, որ ինքը պետք է ավելի իմաստուն լինի եւ ուրիշ ձև վերաբերվի այդ խնդրին, տառապում է եւ ամբողջ կյանք այդպես տառապում է, ամբողջ կյանք։ Դրա համար Սատուրնի ցիկլը 60 տարին է եւ 60 տարեկանում մարդը, որ իրոք ոչինչ չի անում Սատուրնի այդ ամեն ինչը փոխելու համար, մարդը կարող է հանգիստ մահանալ։ Ես նաև կխոսամ անպայման ավելի մանրամասն յուրաքանչյուր մոլորակի, յուրաքանչյուր մարդու կյանքի դիրքի մասին եւ իհարկե մի փոքր էլ ավելի խորացված կխոսեմ այդ մասին։ Ես սկզբում կնշամ անպայման, որ ես ինչի մասին եմ խոսելու, ինչ թեմայի մասին եմ խոսելու, որպեսզի դուք մտածեք, ուզում եք արդյոք լսել այդքան անկեղծ բաներ ձեր մասին, թե ոչ։ Եվ հիվանդության, եւ մահվան, եւ խնդիրների շեշտելու եմ տարիք, շեշտելու եմ օր, շեշտելու եմ ամիս։ Եթե կցանկանաք նման թեմայի անդրադառնալ, իհարկե ես կանդրադառնամ, բայց լսել արդեն թողնում եմ ձեզ, կարող դիմացը լսել, բայց հետո ես կշեշտեմ, որ հիմա անդրադառնում եմ ավելի լուրջ թեմային, եւ եթե ուզում եք լսեք, եթե ոչ, եթե ի վիճակի չեք լսելու նման թեմաներ, ապա ուղղակի պետք է դադարեք լսել։ Եվ որպես սահման կամ անցումային դարպաս շարժման եւ անշարժության, ժամանակի եւ հավերժության միջև Սատուրնը կապված է մահի հետ։ Իհարկե, ինչպես որ նշել է Բոնատին, Սատուրնը ցույց է տալիս եւ ժամանակի մեջ մտնելը եւ ժամանակից դուրս գալը, այսինքն եւ ծնունդը եւ մահը։ Սա կապում է Սատուրնին մահից հետո կատարվող գնահատման եւ դատաստանի գաղափարի հետ, որտեղ մարդու կյանքը համեմատվում է հավերժական օրենքի հետ։ Սատուրնը նաև հենց ժամանակի խորհրդանիշն է, կյանքի ընդհանուր ընթացքի մեծ փուլերի եւ այն հետևանքների, որոնք առաջանում են ժամանակի անցնելու արդյունքում։ Դրա համար, եթե ունեք որևիցե ոլորտում խնդիրներ, խոչընդոտներ, լինի հարաբերություններ, լինի յուրաքանչյուր ոլորտ մարդու կյանքում, ապա պետք է պատվով դուրս գաք այդ խնդրից։ Չճլորեք, չընկնեք հատակին, ծնկի չիջնեք, հենց այդ արժանապատիվ տանելը այդ խնդիրը միայն ձեզ կբերի եւ կդարձնի ադամանտ, ձեզ նոր կյանք կպարգևի, հավատացեք ինձ։ Երբ որ ցավի ու դժվարությունների միջով մարդը անցնում է եւ ոտքի է կանգնում, այդ մարդը կատարում է Սատուրնի ամենասիրելի քայլը եւ դրա համար պարգևատրվում է։ Հաստատ պարգևատրվում է Սատուրնի պարգևը դա հիանալի է։
որովհետև այն կարող է ձեզ դարձնել եւ շատ հարուստ մարդ, եւ շատ գնահատված մարդ, եւ տանգլուխ, եւ հարաբերություններ են, որ անցնում է այդ փուլը, որ խնդիրներ կար, մարդ շատերն են բաժանվում։ Ասեմ, որ 80-ից 90% մարդ Սատուրնի այդ անցումից իրենք բաժանվում են։ Որ տարիքում է, որ նա անցնում է, որովհետև այդ սառնությունը Սատուրնի, այդ անտարբերությունը Սատուրնի բերում է նրան, որ մարդիկ ուղղակի իրարից ձանձրանում են, նյարդայնանում են այդ վիճակից, որ դիմացինը սառն է եւ բաժանվում են։ Եվ կարող է եւ հնարավոր չլինի այլևս միանալ։ Գողը 30 տարի չմիանաք, եթե օրինակ երիտասարդ տարիքում բաժանվեք, հետո 30 տարի հետո տեսնեք իրար այդպես բավականին ծեր, եթե ոչ ոքը ամուսնացած չլինեք, միգուցե նաև ցանկանաք սկսել այդ մեծ տարիքում։ Եվ չի բացառվում մեծ տարիքում բաժանվելը, այն որ տեսնում եք մարդիկ 50-անց են, 60-անց են, բայց որոշում են բաժանվել։ Դա եւս Սատուրնն է, հասկանում եք, Սատուրնի ցիկլն է հենց դա արդեն։ Նրա համար պետք է այդ ամենը պատվով հաղթահարեք։ Դեպրեսիայի մեջ կլինեք, խնդիրներ կունենաք, կտառապեք, կլացեք, կգոռաք, մազերը կպոկեք։ Դրանից հետո արդեն կգա ամենալավ պահը։ Հիշեք, որ ովքեր որ չգիտեն իրենց քարտեզը, չգիտեն որ տան մեջ է գտնվում, դրա համար դուք չեք հասկանում, թե ինչ ազդեցություն է ունենում նա այս կամ այն տան մեջ, բայց դուք հոզգում եք ձեր կյանքում, չէ՞, որտեղ կան դժվարություններ, որտեղ կան սահմանափակումներ, որ անդադ բախվում եք ինչ որ խնդրի, անդադ էստեղ այնտեղ։ Ուրեմն դա կամ ծնվել եք այճեղջուր, կամ աստինջենտով այճեղջուր, կամ դա այնտեղ կան պահեր, որ իրոք մարդը կարող է դժվարություններով հասնել, բայց քիթը վերև անցնելու դեպքում նա հաղթահարում է բոլոր տեսակի խնդիրները։ Այսքանը սիրելիներս, այնպես որ Սատուրնից եւ պետք է վախենալ եւ իհարկե ոչ։ Այսքանը Սատուրնի մասին եւս շատ բաներ կարող է խոսել, բայց ուզում եմ սահմանափակվել այսքանով։ Այսքանը լավ եղեք։